Մտածված հաղթանակ, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Երբ որ դիտարկում էինք մարտի 10-ին ազատության հրապարակում գտնվող մարդկանց քանակը, ապա դա այսօրվա դրությամբ սարսափելի թիվ է։ 2000 մարդ դա ընդհանրապես շատ քիչ է նման հավաքների համար։ Բացի դա, հավաքների մարդկանց քանակը չէ որոշում ամեն ինչ, որոշում է մարդկանց ռիսկը, որոշում է մարդկանց պատիվը, ովքեր դա կատարում են։ Բայց այստեղ հարց, իսկ մնացածը ինչով են զբաղված։ Դրա համար նախ քննարկենք ուժերի համեմատությունը։ ԼՏՊ Նարիմանով բանդան, Լևոն Տեր-Պետրոսյան Նարիմանով բանդան և հայ ժողովուրդը ինչում են։ Այդ բանդան ունի 30,000 մլիցա, ոստիկան չեմ գրել, քանի որ դրանք մլիցա են, այլ ոչ թե ոստիկան, հայ ժողովուրդը դրանք չունի։ Բեկ է 11,000 տերտերներ, հոգևորականներ, որոնք կեղեքում և տզրուկի նման նստած են հայ ժողովրդի գլխին, հայ ժողովրդը դրանցից չունի։ Լափամանից օգտվող 20,000 մարդիկ, որոնք իրենց ընտանիքներով, բարեկամներով հանդերձ այդ լափամանի մասնակիցներն են, հայ ժողովրդը դրանից չունի։ Կեղծ հարուստներ, 70 մարդ, որոնք միլիոնից ավել հարստություն ունեն դոլարով հաշված, դանի ժողովրդը չունի։ Հայաստանում մնացած ժողովրդը 2 միլիոն մարդ աղքատության կամ ծայր աստիճան աղքատության մեջ գտնվող, արդերկրի հայ 1 միլիոն, այսինքն 1 միլիոն սպասարկում են Լևոն Տեր-Պետրոսյան Նարիմանով բանդային, իսկ 7 միլիոնը արդերկրի, դրանք նորմալ հայ ժողովրդի զավակներն են։ Հայաստանի քաղաքացիներ այլ արդերկրում 2 միլիոն մարդ, որոնք Հայաստանի Հանրապետության քաղաքացի են, բայց տարբեր ճանապարներով արտագաղթել են երկրից։ Արտագաղթել դա ինչ է նշանակում։ Արտագաղթում են հիմնականում 2 տիպի մարդիկ, կամ շատ հարուստները, որոնց համար Հայաստանը նպաստավոր պայման չէ իրենց և իրենց երեխաների համար, որպեսի արդերկրում, զարգացած որևէ երկրում ավելի բարեկեցիկ կամ լավ ապրեն, զարգանան նույնպես, տեսնեն գեղեցիկն ու կատարյալը, երկրորդը դրանք այն մարդիկ են, որոնք հուսահատված, չլինելով աշխատատեղ և եկամուտ, Հայաստանից հեռանում են։ Այսինքը մոտավորապես 2 միլիոն մարդու ասել են հեռացեք այս երկրից, դա մերն է, դա ձերը չէ, 2 միլիոն մարդ։ Մենք անընդհատ շեշտում ենք թուրքերի կատարած ցեղասպանությունը, բայց այստեղ մոռանում ենք վերջին էկետում 2 միլիոն մարդու արտագաղթի մասին, այսինքն այդ մարդիկ ճարահատյալ են գնացել, սրանք ավելի կատարյալ մեխանիզմ են օգտագործում, քան 1915 թվականին թուրքերը օգտագործում էին այն մեխանիզմը, որոն կոտորում և ոչնչացնում էին հային։ Եթե այս 2 միլիոն մարդը գնացել են 30 տարիների ընթացքում, հատկապես առաջի 10 տարիներին, արդեն նրանց երեխաները կարելի ասել հայերեն չգիտեն և կորչում է հայ գենը այստեղ։ Այսինքն նրանք նույնպես վերասել է, եթե մենք կարմիր հեղուկը մի քանի կաթիլ գցում ենք որևէ մի սպիտակ հեղուկի մեջ և այդ սպիտակ հեղուկը մի փոքր սկսում է ռոզվի գույն ստանալ, ապա դա նշանակում է, որ մենք միաձուլվում ենք այլ ցեղերի, այլ ազգերի, և այս 2 միլիոն մարդուն մենք կորցրել ենք, նույնը այս 7 միլիոն մարդը, որոնց մեջ են մտնում վերջին էկետի 2 միլիոն մարդը,
Մենք նրանց համարյա կորցրել ենք, քանի որ նրանց արմատներում չեն մնացել արդեն հայկական ոչինչ։ Այսինքն Լևոն Նարիմանով բանդան կատարել են ավելի մեծ ցեղասպանություն, քան կատարել են թուրքերը։ Այժմ ավելի խորը ուսումնասիրենք, ինչ անել։ Չկան գործարաններ Հայաստանում, և կամ միայն 200 միլիոն աղքատ մարդ, 2 միլիոն աղքատ մարդ։ Այստեղ շեշտը պետք է դնել և ստիպել փոխել տալ օրենքը, և ամբողջ 2 միլիոն Հայաստանի հայ ժողովուրդը պետք է դուրս գա այստեղ իր շահերը պաշտպանելու։ Այստեղ արդեն ոչ հարցը Սերժիկն է, ոչ հարցը Լևոնն է, ոչ իշխանություն ձեռք բերելը, այլ այստեղ հարցը մնում է այլ հարց. Հայաստանի Հանրապետության տարածքում կես մետրից ավելի խորության վրա գտնվող ցանկացած հանածո և գտածո, դա Հայաստանի Հանրապետության ամեն մի քաղաքացու հավասար բաժանված փայաբաժինն է հանդիսանում, և տվյալ մարդը ստանում է իր փայաբաժինը, քանի որ սա է միակ ճանապարհը և չկա այլ ճանապարհ։ Ինչի համար եմ սա ասում։ Այսօրվա դրությամբ միայն կազինոներ, միայն սուպերմարկետներ են գործում, պետական հիմնարկներ, որոնք ապահովում են բանդային, միևնույն ժամանակ ամենից մեծ օգուտը ստացվում է հանքերից։ Եթե մենք հանքերը կարողանում ենք միտինգների 2 միլիոն հայից գոնե 1 միլիոնին ոտքի հանել և փոխել օրենքը, որպեսզի ամեն մի մարդ ստանա իր փայաբաժինը, ապա այդ ժամանակ ինչ տեղի կունենա։ Այդ ժամանակ լափամանից օգտվող 20,000 մարդը կսննկանա, չեն կարող պահել արդեն 30,000 միլիցիա, չեն կարող պահել նաև 11,000 տերտերներ, և սրանք կանցնեն այս կողմը։ Եվ այստեղ ինչ է կատարվում։ Եթե մենք վերցնենք հասարակ միլիցիաներին, ոստիկան եք ասում ինչ, ապա դրանց, եթե տալիս է 200 դոլարին համարժեք գումար, վերջին տարում միայն գների թանկացումից, ապա նա ստանում է ավելի քիչ գումար դրանից։ Եվ հիմա դիտարկենք այսպիսի մի բան։ Սա դիվանքշող հայերի համար է, որոնք կամ իրենց շենքի կամ տան բիսետկաներում նարդով են զբաղված կանայք բամբասանքով, հետո ժամանակ չունեն իրենց շահերը պաշտպանելու, և այստեղ ինչ պետք է կատարվի։ Առաջին կետ, հանքերի օգուտները սկսած 90 թվականին կազմում են մոտ 72 միլիարդ ԱՄՆ դոլար։ Ամեն մի հայից գողացվել է մոտ 20,600 ԱՄՆ դոլար։ Սա այն հայերից, որոնք Հայաստանի Հանրապետության, կամ ոչ հայերից, որոնք Հայաստանի Հանրապետության բնակիչներ են հանդիսացել։ Հիմա էլ եք վախենալու, և 10,000 դրամով ծախվեք, թե միանակ մի ամբողջություն դառնաք։ Սիրելի ոստիկաններ, հոգևորականներ, դիվանագետներ, որոնք տանը նստած դիվան է քշում, ամեն մեկիցդ գողացել են 20,600 ԱՄՆ դոլար։ Դա միևնույնն է, որ ձեր երեխաները, ձեր ընտանիքը, եթե 4 օկեանոց ընտանիք եք կամ 5, ապա 100,000 դոլարով դուք կարող եք բարեկեցիկ ապրել այդ տարիներին, ինչ որ գործ դնել, և ձեր երեխաները, և դուք, և ամբողջությամբ հայ ժողովուրդը կապրեր բարվոք վիճակում։ Բայց այս գումարները մսխվել է հիմնականում Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Նարիմանովի կողմից, ըստ հերթականության փայաբաժիններով և
նրանց սպուտնիկների օգնու միջոցով։ Այսինքն ոստիկանը, հոգևորականը, դիվանագետները, որոնք տանը դիվան է գշում, բոլորը պարտավոր եք միանալ սրան։ Հարցը պետք է դրվի միայն այստեղ, մեզնից գողացվել է այսքան ամեն մեկիցս 20,000-ից ավելի ԱՄՆ դոլար, և սրանից հետո հանքերը պետք է աշխատեն միայն ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար հավասարապես, քանի որ երկիրը հավասար է բոլորի համար։ Եթե երկիրը հավասար է բոլորի համար, ապա երկրի ընդերքից ստացած օգուտները պետք է հավասար լինի նաև բոլորի համար, ինչպես զարգացած և բարեկիրթ տարբեր երկրներում է դա կատարվում, նույնը պետք է կատարվի Հայաստանում։ Այդ դեպքում կտրվում է նրանց օգուտի աղբյուրը, եթե դա կտրվում է, այսինքն մահանում է ռեժիմը։ Հիմնական հարցը պետք է դրվի սրա վրա։ Երկրորդը, որպեսզի բոլորը ավելի լավ հասկանանք, ինչպես Թուրքիայում կա 10 միլիոն ծպտյալ հայեր, ինչպես Աշոտ Մանուչարյանն է ասում, որ հայտնաբերվել է, որ 10 միլիոն ծպտյալ հայեր կան Թուրքիայում։ Այնպես էլ սկսած 1988 թվականից Հայաստանում գլուխ բարձացան 90,000 ծպտյալ թուրքաջհուդները։ Եթե դուք ձեր հարևաններին, ձեր մտերիմներին ուսումնասիրեք, ապա կտեսնեք, որ նրանց մեջ կան թուրքաջհուդներ, թուրքեր և ջհուդներ հայկական անուն ազգանունով, որոնցից են նշվել է նախորդ ֆիլմերում Սերժ Նարիմանով, Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, առաջինը թուրք Լևոն Տեր-Պետրոսյանը, թուրքերը նաև Լիսկան, Շմայսը, Մանվելը, գեներալ, ջհուդները Սերժ Նարիմանովը, Ռոբերտ Քոչարյանը, Կարեն Կարապետյանը, Արմեն Սարգսյանը, Վազգեն Մանուկյանը և այլն։ Բոլորին դուք բոլորը լավ ճանաչում եք։ Ահա նրանք են քանդում երկիրը։ Իսկ եթե նրանք երկիր քանդող չեն, ապա ապրիլյան պատերազմից հետո գոնե 1 միլիարդ դոլարի պետք է գնվեր զենք։ Այստեղ նաև հայերին խափում են, թե իբր վարկեր են վերցրել միլիարդներով, և այդ վարկերն են այս խաժամուժը լևոնական օգտագործում։ Ոչ, սիրելի բարեկամներ, այդ վարկերը դրանք չնչին գումարներ են, որոնց առելի տոկոսները հայ ժողովուրդը պետք է վճարի, բայց այստեղ հիմնականում նրանք գողանում են հանքերը, որը պետք է լինի Հայաստանի Հանրապետության այսօր ծնված երեխայից մինչև խորձերության հասած ծերունու հավասար փայաբաժինը, քանի որ նրանք բոլորը ծնվել են Հայաստան կոչվող այդ տարածությունում։ Դրանից հետո միայն բարձրացնել այսպիսի հարց. Հայաստանի Հանրապետությունում ցանկացած պաշտոնյա, նա պետք է լինի հայ, և միևնույն ժամանակ Հայաստանում բնակված։ Պետք է ստուգվի տվյալ անձնավորության փաստաթղթերը մինչև տատու պապերը, ովքեր են նրանք։ Եթե նրանց մեջ կան թուրքեր, ջհուդներ և այլ ազգեր, ապա նա իրավունք չունի Հայաստանում պաշտոնյա լինել, որը խեղաթյուրվեց 90 թվականին Լևոնի գահին նստելուց հետո և մինչև օրս խեղաթյուրվում է, դրանից պետք է ազատվել։ Նույնիսկ 10,000 հայը բավական է և Արցախի հարցը լուծելու և Թուրքիայի և Ադրբեջանի դեմ պայքարելու համար, եթե նրանց մեջ չկան լրտեսներ, ծախվածներ և ազգադավներ։ Հասկացեք այսքանը։ Իսկ այդ ամենից պետք է միայն մաքրվել, 1 միլիոն դիմում հավաքել և չեղյալ համարել
բանդան ամբողջությամբ։ Սպանեք վախը ձեր միջից, սիրելի հայրենակիցներ, ակտիվացեք, մեկ պահանջի օրինակի համար վախենում եք դրանից Սերժիկի հեռանալը և այլն այդ բանդայի, ոչ, պահանջեք ձեր գումարը, այդ դեպքում նրանք չեն կարող ձեզ ծեծել ոստիկաններով և այլն, ասել թե ինչի համար է կատարվում տվյալ, հանրահավաքը կամ այդքան մարդ ինչի է հավաքվել, դուք պահանջում եք ձեր արդար գումարը, որը Հայաստան կոչվող տարածության ընդերքի հարստությունն է, որը բոլորիդ մեջ հավասարապես պետք է բաժանվի։ Այդ դեպքում այդ սրիկաները այլևս ասելու բան չունեն, եթե դուք բոլորդ համախմված լինեք։ Հաջորդ կետերը, Ռուսաստանից պետք է պահանջել Սովետական Հայաստանի ԿԳԲ-ի արխիվները, ինչպես նաև Արցախի ԿԳԲ-ի արխիվները, քանի որ այդ ԿԳԲ-ի արխիվներում բոլոր գործակալները, բոլորը ջհուդներ, թուրքեր և այլն հենց այդտեղ է երևում, և Լևոն Տեր-Պետրոսյանը հետևը պատրելով արագ այդ արխիվները ուղարկեց Մոսկվա, որպեսզի Հայաստանում այդ արխիվներում աշխատող մարդիկ չբացահայտեն թուրքա ջհուդներին, դա պարտադիր է։ Եվ Արցախի սահմանին պետք է պահանջել, որպեսզի չլինեն 18-ից 20 տարեկան երեխաներ, պետք է լինեն, եթե այդպես է, թող լինի մանվելի զորքը և նմանատիպ 30-նանց մարդիկ, ովքեր կցանկանան նրանք ըստ համապատասխան գումարի ծառայել հայրենիքին, իսկ 18-20 տարեկան սեր մնացաններին ընդհանրապես պետք է սահման չուղարկել։ Արգերկրի հայերը կարող են Հայաստանում բիզնես ունենալ կամ լավ ստուգվելուց հետո միայն լինել ոչ շատ բարձր պաշտոնյա գործերի։ Եվ նույնը Հայաստանում բնակվող ցանկացած գործարար իրավունք չունի լինելու պաշտոնյա, քանի որ նա այդտեղ պաշտպանելու է իր շահերը։ Հիմա մի փոքր այս մասին, այս ժհուտ պորնիկը Եղիշին կանչել էր հարցազրույցի, և այստեղ կատարելով Նարիմանովյան բանդայի հրահանգը, որ դուք իրավունք չունեք նման բան անելու, նման բան պահանջելու, սիրելի ժողովուրդ, այսօր, այս օրհասական պահին, նման թուրքաջհուդները ավելի խեղաթյուրում և վարկաբեկում են հայ ժողովրդին, Եղիշ ընդհանրապես պետք է չգնար այդ ուրվագից հաղորդմանը, քանի որ դա միայն պրովակացիա է, ուրիշ ոչինչ։ Երկրորդը, 1915 թվականին նույնպես պատրաստվել են, 15 թվականը միանգամից տեղի չունեցավ, մարդուն իր տան մեջ, որքան էլ թուրքը մեծ զորք ունենար, թուրքին պետք էր, եթե միլիոն ու կես հայեր կոտորել, 6 միլիոն զորքեր պետք, որպեսին նա կարողանար մտնել հայերին տներից, ոչնչացներ և այդ հարստությունները գողանալ։ Նույնը այստեղ Հայաստանում մտավորականություն եք ասում ինչ, նրանց մի մասին այդ մտավորականությանը գնում են, քանի որ վաճառվում են նրան, մի մասին ձերբակալում և այն հերոսներին, որոնք կարող են երկրի ղեկը վերցնել իրեն ձերքը, նրանց ձերբակալում, նույնը կատարել են թուրքերը, երիտ թուրքերը, նույնը կատարվում է այսօր, սիրելի ժողովուրդ, հերթը հասել է ձեզ, կամ դուք պետք է ոտքի կանգնած մահանակ կամ ապրեք, կամ ծնկաչոք պետք է այս թուրքաջհուդների առաջ սատկեք։ Հասկացեք, սա է ճշմարտությունը, չկա էլ ճշմարտություն։ Եվ վերջին հարցը, ինչ ենք մենք մտածում այս մասին, որ Արմենին բերեցին, Արմենը դա Լևոն Տեր-Պետրոսյանի պատրաստված ստրուկն է, նորից ենք կրկնում, Լևոն Տեր-Պետրոսյանի պատրաստված ստրուկն է, ինչպես Նարիմանովը, Լևոն Տեր-Պետրոսյանը
Նախ Նարիմանովին վարկաբեկեց Արցախում, Նարիմանովը փախավ Մոսկվա, հետո Մոսկվայից Լևոն Տեր-Պետրոսյանը բերեց Նարիմանովին եւ այսօր Հայաստանը քանդող հիմնական հակառակորդը հայ ժողովրդի, հայը հասկանում է, որ Նարիմանովն է, բայց Նարիմանովը այստեղ մեղ չունի, Նարիմանովը դրածո պոռնիկ է, հիմնական գործողությունները եւ ամեն ինչ Հայաստանի ոչնչացման կատարում է այս տականքը թուրք, որը նաև մասոնական արևելյան խմբի անդամ է, որտեղ կատարում է Հայաստանի ոչնչացումը, ցանկացած մասոնի Հայաստանում պետք է անմիջապես գնդակահարել, եւ որը նույնպես Իսրայելի հատուկ ծառայությունների լրտես է եւ Մոսկվայի ԿԳԲ-ի լրտես, իսկ Մոսկվայի ԿԳԲ-ն դա Անգլիայի կողմից հսկվող օրգան է, որը Ռուսաստանում կատարում է այն, ինչ Լևոն Տեր-Պետրոսյանը կատարում է Հայաստանում, ոչնչացում եւ ստրկացում։ Իսկ այս սրիկային Լևոն Տեր-Պետրոսյանը նախ, նորից եմ կրկնում, նախ Վազգեն Սարգսյանին հրահանգեց, որպեսի սրան ծեծի սա փախչի, Լևոն Տեր-Պետրոսյանը դրանից հետո 20 տարի հետո մտածել էր, որ այս սրիկային պետք է բերի վերջին ակորդները Նարիմանով Սերժի հետ կատարել։ Ահա ամբողջ ճշմարտությունը եւ հիմնական հեշտը, շեշտը ձեր միտինգների պետք է դրվի։ Մենք պահանջում ենք, որպեսզի լավ ապրենք մեր երկրում, մեր հանքերը պետք է լինի համաժողովրդական եւ գողացվել է այսքան, մենք պաշտպանում ենք մեր շահերը, տնտեսական եւ միևնույն ժամանակ քաղբանտարկյալներ եւ այլն եւ այլն, բայց հիմնական շեշտը դրվի այդտեղ, որպեսզի չկարողանան արտասահմանում արդարանալ, որ ինչի համար մորթեցին եւս 100 կամ 200 մարդ, նրանք այլևս արդարացում չունեն։ Դրա համար եթե տանը նստում եք ձեր հնամաշ, արդեն պրուժինները դուրս եկած դիվանին, որ ձեր հետևն է մտնում, եւ նորից դիվանագետ եք խաղում, ահա սրիկան եւ սրիկաների, սրիկայի պատրաստած տականքները, պաշտպանեք ձեր շահերը, հայ ժողովուրդ, դա է ամենից կարևորը, կորցնում եք հայրենիք եւ դառնում եք աղքատ ստրուկներ, որոնք հետագայում շատ հեշտ կարող են մահանալ։ Եթե դուք ունենայիք 100,000 դոլար փող ձեր ընտանիքով հանդերձ, դուք զենք էլ կունենայիք, լավ տուն էլ կունենայիք, լավ մեքենա, լավ ուտելիք, լավ հագնելիք, եւ այսօր Նարիմանովը չէր ծիծաղի ձեր վրա, որ ձեր ունեցվածքը տարել է։ Դա ձեր ունեցածի հարցն է, ձեզնից տանում է ձեր ընտանիքից 100,000 դոլար փող այս սրիկան, եւ ձեզ 5 տարվա համար ձեր ընտանիքին 2-3 անդամին տալիս է 10,000-ական դրամ, որը օրական 5 դրամին համարժեք դրամ է, ոտքի կանգնիր, հայ, սա վերջն է, թող լինի սրանց վերջը, հայը պետք է հասկանա եւ հային պետք է բացատրել, որ ինչ է կատարվել, ինչ է կատարվում։ Նույնիսկ հայ ոստիկանը, եթե ստանում է 200 դոլար, 200 դոլարը 1 տարվա համար, դա լինում է 2400 դոլար, իսկ 30 տարվա համար, եթե դա բազմապատկենք, ավելի քիչ է, քան նրա ընտանիքից այս բոլորը գողացել են, այսինքն ոստիկան դու էլ ես պարտավոր, ցածր կարգի հոգևորականն էլ է պարտավոր միանալ, քանի որ դա քո երկիրն է, եւ այս սրիկաները քո երկիրը գողացել տարել են, եւ այժմ դու պաշտպանում ես նրանց։ Հետագա միտինգներում պետք է հարցը դրվի այսպես, սիրելի ժողովուրդ եւ սիրելի հանրահավաքների ղեկավարներ, քանի որ դուք բացեի, բայց ոչ մեկդ խոսելու իրավունք չունեք, ձեզ կձերբակալեն, ապա եթե համաձայնեք, մենք կարող ենք ցանկացած ելույթ ավելի խիստ եւ ավելի բացատրական ժողովրդին ներկայացնել, եւ մեր ելույթները կամ ցուցադրեք, կամ մեր ձայնագրությունները
թող լսի ժողովուրդը այդ հանրահավաքների ժամանակ։ Քանի որ ձեզ մոտ կաշկանդվածություն է նկատվում, քանի որ այս սրիկաները կարող են նաև վերջին մի քանի մարդկանցը ձերբակալել, այսքանը։